Պարոն Մանուկյան, ի՞նչ է նշանակում, ով որ պետք է ծանոթացել է։ Նկատի ունեմ, այսինքն խոսելուց բոլորդ եք, չէ՞, խոսում, նկատի ունեմ ընդդիմադիր պատգամավորներին, քննադատում եք, հարցազրույցներ եք տալիս, ձեզ հարող լրատվամիջոցների լրագրողներն են այս թեման փորձում շահարկել։ Ազգային ժողովի առաջին բաժինը գտնվում է Ազգային ժողովում, Երևան քաղաքում։ Ի՞նչ է նշանակում, բերեք Ազգային ժողովին ներկայացրեք։ Այսինքն ես սա գնահատում եմ ուղղակի շահարկման թեմա ու շատ վատ է, որ այդ թեման դառել է շահարկման թեմա, էլ չեմ ասում լավ, հələ էդ էլ դնենք մի կողմ։ Բա հանձնաժողովի նիստերին ինչի՞ չեք մասնակցել։ Այդ 44 օրյա հանձնաժողովի նիստերին ինչի՞ ձեզանից ոչ մեկ չի մասնակցել։ Եթե այդքան կարևոր էր, եթե հիմա թմբկահարում եք, ասում եք ներկայացրեք, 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 բա մասնակցեիք։ Բա ինչի՞ չեք մասնակցել։ Հա, շատ բան, կարևոր պատճառներ կային։ Ես ասել եմ, ես զարմանում եմ, հեսա ընտրական պրոցեսի մեջ եք մտնելու, ընտրությունների մասնակցության ֆորմատ եք հայտարարում, իսկ ընտրությունների ֆորմատի ժամանակ, մասնակցության ֆորմատի ժամանակ ասել եք, որ դուք Ազգային ժողովի նիստերի մի մեծ մասին նիստերի դահլիճ չեք եկել։ Ասելու եք, որ դուք հանձնաժողովներում ձեր ներկայացուցիչները չունեք եւ չեք մասնակցել, որ փոխնախագահի պաշտոնը ունեք, չեք մասնակցել։ Այսինքն գնալու եք մարդկանց ինչ ասեք, ասելու եք ընտրեք մեզ, որ մենք նորից նիստերի դահլիճ չգնանք, որպես հանձնաժողովների բաներ նախագահությունը եւ փոխնախագահները չվերցնենք, ինչ եք ասելու։ Այս նույն տրամաբանության մեջ անում եք 44 օրյա պատերազմի այդ քննիչ հանձնաժողովի խոսակցությունը։ Մի արեք այդ բաները, որտեվ այդ խոսակցության մեջ դուք պարտվող եք դուրս գալու։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։